Որ հասա վրա ջղայնացավ։ Ասեց ինչքան շուն շանգյալ կա, բերել ես գրանցել ես շտաբիդ վրան, 200 ես տալի, հարազատներին սաղին գցել ես գյուղերը 100 ես տալի, այն շուն շանգյալներին կգցես գյուղերը 100-ով, իրանց կգցես շտաբի վրա։ Չես հավատում, ուղեղս կախել է արդեն։ Երկու ռես եկել եմ Բանգլադեշ, հետ եմ եկել, բերիմ համ Անուշիկին շլվար առամ, համ եկամ Լուսոյին ու Քիսոյին տեսամ, բան կար տալու, տվիմ։ Այն երկուսն էլ աղջիկները, որ միշտ գալի եթում են առավոտ շուտ։ Այն Բոշան, դրանց եկամ տեսամ, 200 տվիմ, մարդը 100։ Հետ եկամ գնացիմ գոռի 100-ը տվիմ։ Ասիմ համ կանչում եք, համ էլ երեխեքի վրա գոռում եք, ասում եք սպարտիվկեքով են։ Փող չունեն, սպարտիվկեքով պիտի գան։ Փող չունեն, ուզում եք մաքուր սվիտերով գան, հանեք փող տվեք։ Խաբար էիր, որ 20,000 փող էին վերցրել։ 20։ Այսօրվա իրենց հագի շլվարները վաղը որ պիտի հագնեն։ Ալիքն ա առել։ Փող ստացա քեռին ասում ա։ Դե ոչ մի 3-4 հոգի ենք ստացել, որ շուտվա գրանցված ենք եղել։ Հա, գոնե դու ստացա, միշտ ես։ Հա։ Ոչ կայ որ ստացվես։ Ասել իմ 100,000-ը ստակ։ Ասում ա շատերը կարող դուրս են, որ չեն տալի։ Չէ, հա, չեն ալի։ Չեն տա դուրս եկան։ Ինչ արի, խոսացի Հասոյի հետ։ Հա, Հասոյի հետ։ Հա, բերես։ Ահա, դե լավ ա, շնորհավոր։ Հա, բա, զանգի մասի մապեր ես, բա ինչ կա, ասի, ասեց, հենց հիմա կարաս գաս տանես, այն վաղ ասեց։ Գոռո մի հատ։ Բերեմ։ Ստո, էլի։ Հա։ Ստո, ստո։ Հա, այդ եմ ասում մի հատ։ Հա, էլի, էսի պիտի շատ տա։ Ասում եմ իմ համար այդ փողը տեսամ փոքր թիվ է 300,000, ասի իրան ախպեր, ասի, ասենք հիմա ասի այս բանով մի քանի ամիս ասի ոչ մեկ չի կարա էլի այդքան փող բռնի էլի։ Զոնո։ Հա, էդի բայց քեզի գրանցել ով ասում չի գրանցում։ Մյուսին ես գրանցվել, ստանալու ես մյուսով։ Դե հել էշքան մարտին չստացամ, էդ ինչքան մարդ եմ, չէ գրանցել, ասել եմ, չէ տակ դրան ընտրել։ Չէ, չէ։ Դա երսու հոգի վար մեկը դի մարդ բերի, ասիմ իրանցը։ Ես ավելի շատ ասեմ իմանաս։ Ասեմ բաց կապով ինձ մի զանգեք։ Մի հատ չեմ իմանում, Վահեն կարա, ըտեից ասի։ Չէ, չի կարա։ Մի հատ զանգի նախ WhatsApp-ից։ Չէ, մեծ չի, որ ես ուրիշ բան էի ասում։ Կապ չունի։ Այդ ասելն էլ արդեն ուրիշ բան է։ Կա։ Մամային ապրիլին ա։ Այսինքն ոնց ապրիլին ա։ Փակով զանգի էլի, աբո ջան։ Փակը ո՞րն ա։ WhatsApp, Telegram, ինչ ունես։ Կամ Արիստե։ Ալիկ եկա։ Հա։ Փող բերել ա։ Գոռո, դիտման պես անում։ Ախպեր Հասոյի համար ուղղակի Հասոն երեկ ինձ բան ա հիշատարել, որ այսօր պիտի բերի տա։ Հասկացանք, բայց բալես ոչ մեկի հետ տենց մի խոսա։ Viber, WhatsApp կա, Telegram կա, զանգի խոսա, տենց բաներ մի ասա հեռախոսով։ Մամայինն էի հենց ուզում հարցնել, մաման ասում է։ Չէ, մամայինը չի նստելու, առձեռն, հետո կասեմ էլի։